Գույքահարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 10-րդ հատվածի համաձայն գույքահարկ վճարող ֆիզիկական անձինք գույքահարկը հաշվակում են ինքնուրույն և տարեկան հաշվակները կարող են մինչև 2015 թվականի հոկտեմբերի 1-ը ներառյալ ներկայացնել։ Հակվող օբյեկտ համարվող շինության դեպքում շինության գտնվելու վայրի հաշվառող մարմին, հակվող օբյեկտ համարվող փոխադրամիջոցների դեպքում հարկ վճարողի հաշվառման վայրի հաշվառող մարմին։ Հաշվառման վայրի բացակայության դեպքում հաշվարկները ներկայացում են հարկ վճարողի հիմնական բնակության վայրի հաշվառող մարմին։ Եթե հաշվառման կամ հիմնական բնակության վայրը Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս է, ապա հաշվարկները ներկայացվում են փոխադրամիջոցի գրանցման վայրի հաշվառող մարմին։ Գույքահարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 13-րդ հատվածի համաձայն կազմակերպությունները գույքահարկի հաշվարկած գումարները համապատասխան բյուջեի են վճարում յուրաքանչյուր կիսամյակ, մինչև տվյալ կիսամյակի հաջորդ ամսվա ամսի 20-ը ներառյալ։ Գույքահարկի գումարը վճարվում է համայնքի վարչական տարածքում գտնվող շինությունների համար հարկվող օբյեկտի գտնվելու վայրի համայնքի բյուջե, իսկ համայնքների վարչական տարածքներից դուրս գտնվող շինությունների համար Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, հարկվող օբյեկտ համարվող փոխադրամիջոցի համար գույքահարկ վճարող կազմակերպության գտնվելու հաշվառման վայրի համայնքի բյուջե, փոխադրամիջոցի սեփականատեր համարվող ֆիզիկական անձը գույքահարկը վճարում է իր հաշվառման վայրի համայնքի բյուջե։ Ֆիզիկական անձինք տարեկան տեխնիկական զրուցման ենթակա փոխադրամիջոցների համար գույքահարկի գծով հարկային պարտավորությունները ամբողջությամբ կատարում են մինչև փոխադրամիջոցի տվյալ տարվա տեխնիկական զրուցման ներկայացնելը, իսկ փոխադրամիջոցի օտարման դեպքում փոխադրամիջոցի օտարման պայմանագրից ցակող սեփականության իրավունքը գրանցելը։ Եղեք Հայաստանի Հանրապետության իրազեկ քաղաքացի։